Այսօր Նինոս Մինդայի Ռաֆայել Ջավախ Թամաշակութային կենտրոնում անցկացվեց վիդեոկոնֆերենս Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության գերատեսչությունների ներկայացուցիչների եւ Նինոս Մինդայի կրթամշակութային ոլորտների ներկայացուցիչների միջեւ։ Տեսակոնֆերանսի մասնակցում է համահայկական ծրագրերի վարչության պետ մեր Արմեն Անդրեասյանը։ Ողջունում եմ ձեզ։ Վիրահայոց Ջավախքի տարածաշրջանի մշակութային կենտրոնների հետ եւ պաստորեն ամենատարեց 1 տարեկան կենտրոնն է Նինոց Մինդայի մունիցիպալիտետում այսօր եւս ես խնդրել եմ եւ շրջանի ղեկավարները պիտի գային բայց Հայաստանի Հանրապետության դեսպանատան այսօր հանդիպում կա Թբիլիսիում եւ նրանց շտաբ կանչեցին, այլապես նրանք կլնեին այստեղ։ Մշակութային կենտրոնը, որը կրում է մեր շրջանի լավագույն ստեղծագործողներից մեկի, այժմ հանգուցյալ գրող, հասարակական գործիչ եւ մանկավարժ Ռաֆայել Ղարսլյան Ջավախի անունն է կրում, սա արվել է մեր խնդրանքով, մյուս կողմից եւս կառույցը արել են այս ամբողջ հնարավորությունները մեզ ընձեռնել է Ռաֆայել Ջավախի եղբոր որդիները Արմեն եւ Թաթուլ Ղարսլյանները, որոնք բացի այս շենքը կառուցելուց, բացի հիմա ես կասեմ նաեւ, որ հիմա մենք արդեն շահագործում ենք կցակառույցը, որը 100 տեղանոց դահլիճով ամեն հարմարություններով արդեն ավարտում ենք, այնպես որ նրանք հիմնեցին նաև գրական հիմնադրամ, տարեկան 2-3 գեղարվեստական գրքեր են տպագրում, մի խոսքով շատ գործնական կապեր եւ այս եղբայրները շնորհիվ նրանց գործունեության մենք այսօր ունենք 1 տարվա ընթացքում 300-ից ավելի սաներ։ Կոնֆերենսի մասնակիցները նախ եւ առաջ տեղեկացան Սփյուռքի նախարարության ծրագրերի եւ անցկացված աշխատանքների մասին։ Համահայկական ծրագրերի վարչությունն եմ ես ներկայացնում, խոսեմ ծրագրերի մասին։ Ինչպես գիտեք, 2014-ի հիմնական ծրագրերը արդեն իսկ ավարտվել են՝ Արիտուն, Սուրկամարայի դպրոց, Իմ Հայաստան եւ մի շարք այլ մշակութային ծրագրեր։ Վիրահայությունը ինչպես միշտ ակտիվ մասնակցում է այդ ծրագրերին։ Հիմա մենք ապահովում ենք այդ տվյալները համագործակցության զեկույցներով եւ փաստաթղթերով։ Դրա համար ավելի շատ խոսեմ 2015 թվականի ծրագրերի մասին։ Ուրեմն մեր բազայի հիմնական ծրագրերը պահպանվել են եւ ավելի են բովանդակային առումով եւ մասնակիցների քանակով ավելանալու մասնակիցների թվով։ Հիմնականում նույնը Արիտոնը, Ամարայի դպրոցը, մի բացառությամբ Իմ Հայաստանը կփոխարինվի Կոմիտաս վարդապետ փառատոնով։ Ներկայումս վարչությունը աշխատում է այդ մյուս տարվա 2015 թվականի ծրագրերի ընդհանուր բովանդակության վրա, որը կարծում եմ արդեն դեկտեմբեր ամսին, ինչպես միշտ ոնց որ արվում է, մեր մի դիասպորայի եմ կայքում եւ հայերն այսօր ԵՄՕ-ով ինֆորմացիան կտարածվի, ինչպես հայտարարումների ձևերը, լրացման ձևերը եւ անշուշտ իմեյլերի միջոցով, հեռախոսակապերով մենք կապ կհաստատենք եւ կփորձենք ապահովել ձեր տարածաշրջանի մասնակիցների մասնակցությունը այդ վերոհիշյալ ծրագրերին։ Մայրենի պաշտպան անհատներին, դրանք կլինեն ուսուցիչներ, լեզվաբաններ, մշակութաբաններ, ովքեր ներդրում ունեն հայոց լեզվի պահպանման, զարգացման, տարածման գործում, եւ կազմակերպություններ, սկսած ձեր կենտրոնից վերջացրած մինչև վերջին մանկապարտեզը, էլ չեմ ասում, որ միջին ուղղակի դպրոցը եւ այլը, եւ համոզված եմ ձեր շրջանում այնքան շատ են մասնակցած մանկավարժները հայոց լեզվի պատմության, հայ գիտական այդ առարկաների,
որոնք կարող են մասնակցել։ Մի բանանեն։ Մենք սիրով կընդունենք, մենք միշտ ուշադրության կենտրոնում ենք պահում մեր համապատասխան բաժնի այժմ վարչության աշխատողների հետ, սակայն ձեր կողմից պետք է լինեն ներկայացվող հարցերը։ Այնուհետև կոնֆերանսի մասնակիցները, որոնք ներկայացնում էին մեր շրջանը, ներկայացրեցին իրենց աշխատանքները և ուղեցին իրենց հարցերը Սփյուռքի նախարարության ներկայացուցիչներին։ Կօգնենք նաև նրանց։ Մի խմբավարները, մենք իրար հետ նստում ծրագիր ենք կազմում, թե ինչպես անենք։ Այ գոնե մի փոքրիկ մի քանի գրքեր նախապես մինչև այդ հարցերի լուծումը կարելի է և դեսպանի միջոցով, և թեմի առաջնորդի միջոցով ուղարկել, որ ընկերներ, մենք ջավախքում առհասարակ նինոց մինդան բարձր է գնահատում ձեր գործունեությունը, հատկապես մշակույթի բնագավառում։ Ես ուզում եմ մի հարց ավելի կոնկրետ խնդրանք, հնարավոր է արդյոք մաստեր կլասներ անցկացվեն թատրոնի, ինչպես նաև երկի և բարի բնագավառներ։ Հնարավոր է, հնարավոր է, սկզբից ասեմ, դուք ներկայացնում եք, թե որ բնագավառներում, ինչ ճյուղերում, մաստեր կլասներ եք ուզում, ում հետ եք ուզում, մենք պատրաստ ենք ձեզ աջակցելու։ Ну вот основная наша проблема, только проблема с инструментами, больше ничего. Боюсь уже сказать о рояле, конечно. Именно рояле, лиси. Ես ուրեմն ունենք քաղաքում մանկապարտեզ շատ լավ է դες։ Եվ գյուղերում ծրագրեր են գործում, արդեն մի քանի գյուղերում այդ մանկապարտեզը կամ աշխատում են, կամ շուտով կբացվեն եւ այդ բոլորի տնօրենը մեր նարինեն է, Գինոսյան է, իմա նա այստեղ է, եթե ասելիք ունի հարցեր։ Իհարկե, հարցեր, ավելի շատ խնդրանքներ ունեմ բարի ձեզ, դե ես ցավոք սրտի չեմ հաջողություն ունեցել ձեր հետ անհնար մինչև այժմ։ Մենք մեր մանկապարտեզներում 3 լեզու ուսուցում ունենք, հայերեն, ռուսերեն և վրացերեն, և ցավոք սրտի մենք լրիվ ինֆորմացիան և լրիվ պրոգրամ ուսկաշում, տակ ծրագիրը գտնում ենք ինտերնետից։ Եվ շատ մեծ ուրախությամբ, եթե հնարավորություն կլինի, կուզենայինք հենց ինտերակտիվ դիսկեր հայերեն լեզվի անպայման ուսուցման, պլակատներ, և եթե հնարավոր է դիսկերով երգեր, պարեր և ծրագիրներ մանկապարտեզի վերաբերյալ, հենց հայոց լեզվի ուսուցման։ Այո, Արամ Թոխաթյանի նախկինում դիսկ ուներ հայոց լեզվի ուսուցման, Այբենյանի ուսուցում, իմ կարծիքով դա ձեզ լավ կլինի, մենք ձեզ կտրամադրենք։ Դե արդեն գիտեք, 2007 թվականից այստեղ է, և որի ընթացքում նորոգվել և կառուցվել են եկեղեցիներ։ Գյուղերում կան շատ խոնարհված եկեղեցիներ, ցավոք պիտի ասեմ, քահանա մեկ հոգի մենակ ես եմ տարածաշրջանում, որը շատ դժվար է և ֆիզիկապես գրեթե անհնար է ծառայությունը բովանդակ կատարել։ Կա Գանձայում եկեղեցի, կա փոքր Արագյալում նորոգված եկեղեցի, Մեծ Արագյալում նորոգում են, Սատխայում կիսանորոգված վիճակում է, Մանզարանում կառուցեցին, Գոնդորայում կեսը նորոգեցին ընթացքի մեջը, Ջիգդաշենը ամբողջությամբ նորոգեցին, փոքր Խանչալին նորոգում են, այսինքն հոգևոր կառույցների հետ կապված բավականին շարժ կա, բայց հոգևորականի պահանջ կա, որ մենակ շատ դժվար այստեղ ծառայությունը լիարժեք իրականացնել, որովհետև արդեն ժողովրդի պահանջը ավելին է, քան թե մենակ դերալմաշը կարող է տալ։ Ունենք այս մշակութային կենտրոնը, որով եկեղեցունից այս կառույցը, բացի եկեղեցական, ծիսական այդ գործունեությունից, նաև կատարում ենք այս հոգևոր մշակութային, և առանձին չէ, մենք պարոն Սնխչյանի հետ ամբողջ մեր ժողովրդի ուժով փորձում ենք մեր հոգևորը, ազգայինը, մեր մշակույթը վերանել։ Սփյուռքի նախարարությունը խոստացավ աջակցել տվյալ հաստատություններին ներկայացված տարբեր հարցերում։ Նշենք, որ նման վիդեոկոնֆերանսներ Սփյուռքի նախարարությունը անցկացնում է բոլոր հայկական համայնքների հետ։